վարիոր բոլորին, հուսով եմ բոլորը լավ եք, մենք նույնպես լավ ենք, ինչպես տեսնում եք, այս տարի Գայուշից ունի ձյան վլոգը սկսում եմ մենակ, ինքը տանն է, իր պապայի հետ, ես էլ ուղևորվում եմ դեպի խանութ, վավը համար, մի քանի կիսատ պրատ մնացած, այդպես բաներ, կամ փուչիկ մուչիկ մոմ, մի քանի մանր մուներ բան, դրանք գնեմ գամ, իրեն չեմ տանում, բնականաբար, որ անակնկալ լինի, վաղը միասին շատ հաճելի, լավ օր ենք անցկացնելու, այս տարի երկար մտածում էինք ոնց նշենք Գայուշի ծնունդը ու 3-3-օյան վերջապես, սենց վերջնականապես որոշել ենք, կազմակերպել ենք մեր օրը, մինչև 3 չենք կարողանում ամբողջ օրը պլանավորել, բայց ի վերջո հաջողվեց ու ես շատ գոհ եմ այն տարբերակից, որի վրա որ կանգ առանք, ի սկզբանե որոշել էինք ծնունդը նշել մանկական խաղասրահում, դա իր միտքն էր, ուզում էր իր բոլոր ծանոթ ընկերներին հրավիրել այնտեղ ու այդտեղ նշեինք իր ծնունդը. Հետո այնպես ստացվեց, որ ծնունդից մի որոշ ժամանակ առաջ գնացինք այդ տեղը ուրիշ առիթով ու մի հատ տհաճ միջադեպ տեղի ունեցավ մի հատ ուրիշ երեխայի հետ ու այդ օրվանից ինքը կտրականապես հրաժարվեց իր ծնունդը այնտեղ նշելու մտքից, ասեց, որ չի ուզում. Շատ երկար մտածեցինք, չենք կողմնորոշվում ոնց նշենք, տանը նշենք, թե ուրիշ տեղ գնանք. Ի վերջո եկանք այն եզրահանգմանը, որ անցկացնենք այդպես, ինչպես երևի թե վերջին մի քանի տարին, որովհետև տանը հյուր կանչել, սեղան դնել, հավաքել, երեխային անտեսել, հաց արգել, աման լվանալ, հետ միշտ էլ կա, ինձ թվում է երեխայի համար ամենաշահեկան տարբերակը, որ գոնե իր ծննդյան օրը ծնողները նվիրեն իրեն ու իր հետ անցկացնեն, հենց այդպես էլ անելու ենք, առավոտից մինչև երեկո, մինչև այն ժամը, երբ որ Տիկոն աշխատանքի է, ես իր հետ կանցկացնեմ ու բացարձակապես ոչ մի բան չեմ պլանավորելու վաղը, բացի իր հետ կապված գործողություններից, նույնիսկ տուն մաքրել, աման լվանալ, հաց սարքել, այդպիսի բաները չեմ անելու, առավոտյան արթնանալու եմ, իրան իր նվերները տանք, հագնվենք, պատրաստենք, տնից դուրս գանք ու լինենք իր տրամադրության տակ բացառապես, ինձ թվում է իր համար այդպես շատ հետաքրքիր կլինի, ամենակարևորը հիշարժան, լավ տեղեր ենք գնալու, իր համար հետաքրքիր բաներով ենք զբաղվելու ու ինձ թվում է լավ օր ենք ունենալու, ամենակարևորը ինքն էլ պիտի որ գոհ մնա այդ ամենից հետո։ Հիմա գնամ խանութ, այդ առևտուրս անեմ, գնանք տուն ու արդեն երեկոյան սկսենք մեր անակնկալը պատրաստել վաղ առավոտվա համար։ Սկսում ենք այս սիրուն Happy Birthday բացիկից մեր առևտուրը, հետո կտեսնենք թե ինչի համար եմ սաղերցնում։ Այս պապկաները ծնունդի հետ կապ չունեն, ուղղակի վերցնում եմ, որովհետև շատ պիտանի են, տանը շատ է պետք գալիս, հատկապես այստեղ, որ թղթեր շատ-շատ է օգտագործվում, անթար նամակ ենք ստանում, անցած անգամ մի հատ վերցրել էի, դրել եմ հենց միջանցքում, որ նամակ ստանանք, բարձրանանք վերև, անմիջապես դնենք սրա մեջ, որ դեռ խապտված ինչ-որ տեղ չմնա դրած, հետո կորի, հետո խառնվի ուրիշ թղթերի հետ։ Այս մեկն էլ մանուշակագույնը վերցնում եմ Գայուշի աշխատանքների համար, երբեմն որ ինչ-որ բաներ է սարքում, նկարներ է նվիրում ես, դրանք ավելի սիրում, սրա մեջ կոկիկ կդնենք, մի տեղ կպահենք։ Մի հատ կոկիկ նախատոնական նվեր Գայուշին, ծուջույթ դրամականակ, անցած վլոգը եթե տեսել եք, կհիշեք, որ գումար էր նվեր ստացել ու այս քանի օր է իր դրամականակը չի գտնում, որ մեջը դնի, նոր տեսա, որոշեցի վերցնեմ, տանեմ տան, թող սրա մեջ պահի։ Այսպիսի ժապավ են, հաստատ պետք կգա, մի քանի տուփ փուչիկներ, երկու հատ էլ գրավիչ արտաքինով թեյ, լալա, մոմեր, մի հատ էլ վեց փուչիկ, մի հատ փուչուրիկ տողջիկ, որ առավոտյան իրա մոմը փչի, գիտեք մի հատ էլ ես ելակի դոնացից վերցնենք, եթե վեսոտ կտամ, ուրախանա շատ, այս օրվանից են սկսենք ծնունդը և ծաղիկներ, այի կես մի հատ փուչուրիկ սյուրպրիզ մինչև ծնունդը, բացի բայ, իտ լավնա, ուղ իտ լավնա, շնորհավոր, շնորհակալություն, կլուբնիկի է, հա, մեր մոտ ուշ գիշերը, հոբելի առաքնած է, այստեղ ամեն ինչ պատրաստ է առավոտվա անակնկալի համար, այնպես որ կհանդիպենք առավոտյան, դարե դարձ է այսօր, դարե դարձ է այսօր, դե բացի, մեր սիրելի գայ,
Dragamuș, poftic. Nu te clitesc că nu vezi nevoie. Pastore Neica, te stai? Da. Ești cu snel. Nici vei să ori încă cichite din el lui a te ce? Ce? Păi să se iau. Totică, Ianite. Ele mai chel, dar din după bine închez neverul, va chel, va ține aici. Da. Vezi, te stai? Cine e banii la vela aceste? Vedeți? Tu ești așa. Vocșelul tu frumos. Mi-a trecolo, mi-a ban. Așa e ta nevia. Zona? Aveți hani? Vă duc în garmiasă. Կացներով համառոտ մեր այսօրվա պլանների մասին, ուրեմն հիմա գնում ենք, ժամը 10-ն էլ չկա, գնում ենք կինոթատրոն, կինո նայելու, հետո ընդեղից գնալու ենք երևի ինչ-որ մի տեղ սնվելու, հետո գնալու ենք թատրոն, խամաճիկների,
Հետո երեկոյան արդեն երբ որ պապան գործից գա, երեկո միասին գնալու են ուր։ Ռեստորան։ Շատ լավ օր ենք անցկացնելու, հագեցած, հիշարժան։ Թե՞։ Հա։ Ու ուրախ ամենակարևորը։ Դու ուրախ ես։ Հա։ Ուրախ եմ։ Շատ լավ։ Չասեմ, որ շատ, ասեմ, որ շատ ուրախ եմ։ Հա։ Նույնն հավանեցիր։ Հա։ Նապաստակին էլ ենք ծանում, որովհետև նապաստակը գայուսի ամենասիրելի խաղալիքն է, ուզեց ինքն էլ գա այսօր ծնունդին։ Չէ՞։ Հա։ Մենք արդեն հասանք, բայ։ Եկանք մեզ այնց գող, որ բարձրանայինք վերև, բայց փչացած ասենց կբարձրանանք, ոչ ինչ։ Ասեք, որ շատ անհարմար է, այս աստիճաններով սենց ուղակի բարձրանալը, չէ՞։ Դժվար է մի տեսակ։ Մենք արդեն հասել ենք, այս Կոնֆերանսի կինոթատրոնն ենք եկել, դեռ մի 10-15 րոպե կա կինոն մինչև սկսվի, մինչև գնանք տեղավորվենք, պոպկորն վերցնենք, արդեն ժամանակը կլինի։ Արի, լավ այս մեկ աշխատում է։ Համեց այն ես կարծում եմ շատ են հայվոր մարդիկ։ Այստեղ հենց 13-ը սարը թե ինք վերցրել, գայուշի գլխի չապ պոպկորն, խառնել ենք աղի ու քաղցր։ Ներս։ Mais j'avoue que pour une pastèque, c'est plutôt pas mal. T'appelles ça un coup, toi? Oh, qu'il est mignon, ce petit chaton. Երկու ժամվա մեջ ահագին մարդ է եկել արդեն, առավոտյան որ եկանք դատարկություն էր։ Հիմա ժամը մեկն է արդեն, սոված ենք, չէ։ Հա։ Ու մենք հաց ուտելու։ Նապաստակ պիցա ենք ուտելու։ Հա, նապաստակ պիցա եմ առաջարկել, ինքը համաձայնել է, չնայած շուկանից չեմ եղել այստեղը, չգիտեմ հիմա կա այդ նապաստակ պիցան թե չէ։ Հեսա իջնենք տեսնենք, բայց սխալ եկանք, այն կողմից հեսա իջնենք։ Սա բինան ենք մտնում։ Ստեղ եմ առաջարկում։ Ստեղ? Իրար կողք։ Հա, իրար կողք։ Հաստորեն կար նապաստակ պիցան, բացվել ենք, սպասում ենք։ Նայ հեսա իրան։ Հաստորեն աստղ է, ոչ թե նապաստակ։ Մասի նապաստակ։ Եվ իմ մոռացել էին, մենյուի մեջ գրեին, որ էլ նապաստակ չի աստղը։ Ես էլ ասում եմ, թե աստեղ աստղ, տես սրա վրա աստղ նկարած։ Ես էլ մտածեցի այս բանն ահի։ Մի ասա, հիմա նապաստակա, է, աստղա։ Ոչ ինչ, աստղն էլ բատ չի, հա։ Նայ, մամ, նույնա չի։ Ես ալաջա, ինչը, որ ես ուսի վերցնես։ Հատում են դարնակը չի։ Երևի ես պիցան ավելի լավ է կատրում դրա համարը քոնե դրանից։ Մամա, ինչը Չի, հա։ Նա պաստակ։ Պաստակը փոխել են։ Տեղյակ չենք։ Ինչ կա։ Ոչինչ, հետո կլինի դեզանք մեզ անգամ։ Ես էլ էի ուզում պիցա, բայց քանի որ շատ կլիներ, եթե մի հատ էլ ինձ առանձին պիցա վերցնեի, որոշեցի չառնեմ, անավանդ որ հետո տուն չեն գնալու ու չեն կարողանա ոչ հետներս վերցնել, ոչ էլ այդքան ուտել։ Չակա։ Իմ կես կոմսոչն էլ խմեմ ու դուրս կանք։ Այնքան շուկ հստեղ անտանելի է։ Վապինոյից էլ դուրս եկանք,
ճիշտ արեցի, որ իմ համար առանց այդ պիցա չվերցի, որովհետև Գայուշը համարյա իր պիցան չկեր ավել։ Հիմա արագ տխամը վերցնենք, հետո պետք է մետրոն ստենք ու կհասնենք թատրոնի մոտ։ Վերջ ներկայացումն էլ վերջացավ։ Դե հիմա ասա, որ ավելի լավ է կինոն, թե սպեկտակլը։ Երկուսը։ Որ ավելի շատ հավանեցիր։ Երկուսը։ Հաջորդ անգամ որ ես ուզես կինես։ Երկուսը։ Երկուսն էլ հավանել ես։ Հա։ Շատ լավ էին իրոք։ Այստեղ առաջին անգամ էին գալիս, ես չէի եկել կոնկրետ այս թատրոնը։ Փոքրիկ թատրոն է շատ, ուղղակի պետք է շատ շուտ գաս, որ դիմացին ասես, թե չէ աթորները բոլորը իրար հավասար են ու հետո երեխեքին դժվար է լինելը։ Կարևորը լավ անցավ։ Հիմա գնանք պապայի մոտ, որ օրվա մնացած մասն էլ երեքով անցկացնենք արդեն։ Որ գնանք ռեստորան։ Դա ֆեն է, ես չեմ ասում։ Դու ես ես։ Ամենից կամ վարա։ Դու տեսնա։ Ա հասանք տուն ու անցանք գործի, տեսեք ինչքան լավն է փոքրիկ ճամպրուկը, այս սենց մեջը, պայուսակա, հա, սենց մազեր էր մի հատ, ստեղ կան շրտներ կեր, երկու հատ շրտներ, կարմիր վարդագույն, երկու հատ մանիկյուր, երկու հատ սենց միշուկտերի բալզամ, վրձիններ, հունքերի սանր կան նույնիսկ, սպունգ, այստեղ դիպեր են յաունների համար, կարանք հիմա յաունների կպցնենք։ Այս ծանրը։ Էդի արդեն դրանից ունեի կհիշեք։ Սրանուման ունես, այս կլինի երկրորդը։ Այստեղ գլաշը, քշիկների համար, ստվերաներկեր, էլիստ վերաներկ, այս ոնց որ այս տատուները տպտպացնելու համարը, այս ինչով։ Ո, այս խարտուցը։ Հա, ես էլ խարտուն էի ունում։ Ես էլ ոչ պիտի կյուրանի Գայուշը։ Մոտերիս։ Բան կա, սրան ինչ էին ասում։ Ես իմ։ Սրա անունը մոռացել եմ հայերեն, բայց ես ասեցի, որ չօգտագործի, որովհետև հավանաբար դեմքը դուրս կտա կամ չգիտեմ ցանկալի չէ, լիսա օգտագործել, այս կպահեն, կմեծանաս, հետո կօգտագործես։ Շատ լավնա, չէ՞։ Նայ։ Սիրուն կդասավորես, հետո այս դրա մեջ վրձինները ստեղ կշարես, այսինքն ու այս բաները, բալզամները այսինքն կդնես սրանց մեջ ու սիրուն կդասավորես։ Բաց բայսի։ Մենք մտանք տուն, փոխվեցինք, մի քիչ հանգստացանք, այդ ընթացքում ռեստորանը բացվեց, այստեղ միայն ուտելու ժամերին է բացվում։ Հա՞։ Չէ։ Ենք
Գնում ենք ուտելու, ահա որ սոված ենք արդեն։ Դու սոված ես? Այսքան էլ չէ, ինքը մի հատ խնձոր կեր, արդեն շատ սոված ես։ Եկել ենք Կուկլանետ։ Բարդեր խաղացնեն են, արի։ Անքես կոպեկտան էր։ Ինձվելի ես, բացի սրանից, որ ուզում ես վերցրում։ Ինձ է շատ վատ բանա չէ, ես դինարում եմ դրան արդեն պատանում եմ։ Պատատում է։ Պատատի։ Հապիս, դե վերցրում։ Սպիտակ։ Ես ուտելիք կբերի։ Ես մասում դեսերտնա, առայժմ երևի պետք չի գնանք ուտելիքները վերցնենք։ Չգիտեմ, ճիշտն ասած, միրգա, ինչ-որ կոմպոտա, բայց չգիտեմ ինչ միրգա, այդի բեզեի ավոնցոր, ստեղ թարմ բանջար եղևներ են, հա, կարա, սարի միատ տեսնենք ինչ կա, հետո պիկա կնտրես ինչ ես ուզում, ստեղ բանջար եղևներ են, որ կարող ենք տալ խորովելու, ստեղ էլ, մսեր, ես տաղմ ունի ախորժակով է եկել ճիշտ ասած, բայց ոնց որ հիասթափություն եմ ապրում, չկա, ստեղ ինչ-որ ուրիշ ծուկա, բայց ոչ սաղմոն։ Ստեղ էլ թար մրգեր են։ Ստեղ աղցաններ են։ Արի, հեսա։ Արի, մի հատ բոլորը նայենք։ Արի, սուշին ես կողմումա։ Կայուշ։ Կայ, արի մի հատ բոլորը նայ, հետո որոշի ինչ ես ուզում։ Ստեղ սուշիների տեսակներն են։ Ստեղ են սուշիներ։ Հեսա հեղքով կասեմ, արի, հեսա հեղքով կասեմ։ Ես ռոբոտն է, որը կանում եմ եկ ուղթերները։ Ես արպածից մենք չենք ոգտվում։ Ենա, հա։ Ինչ է բալ ես։ Հետի մուլա, արի, դու դրանց չես ուտում, մի ձերբ չի կարելի ձերբ տար, որ չես ուտում, չես ուտում։ Դու խովետ կարաս ուտես, սիրում ես։ Ստեղ բանիրներ են, ստեղ էլ արդեն տաք ուտելիքներն են, սրանք լրիվ կարտոֆիլներ են, խովետա, ինչ-որ դու սիրում ես, գորջ, բադ, ինչ ասես կա, ճան, չիպսա, այո, թապանցեք չիպսա, ստեղ բանջարևեններ եմ ուզում, վաու, հիսոսումունը, գրություն, ես ես լրիվ կարամ ուտեմ, ահը, բրինձ, մակարոն, Վաու, ես էլ կարի միսա, կարելի է ուտել, ես երելի խոզիա, գրած չի ոչ մի բան, ես ինչ համով բաներ են ուտելու, կախել են, էլի հատուկ բաժակի կախիճա, վերջ գնացինք լծնելում այդ ուտելիքները, արի, եկել աստեղից, որ խմիչները տանի սեղաններին հերթով, ես վերցրի սաղմոն, դեռ չեմ փորձել, հուսամ, որ համուղա ու բանջարև են, ստեղ է մի քանի հատ տապակած հիմնականում կարտոֆիլ են, հավի միս կամ բանիր, մի հատ սուշի, ձերի համար ուրիշ բան չկար իմ ճաշակով, համարյա բոլորի մեջ կամ հում ձուկ էր, կամ ես կրիվետկաներից, որ ես չեմ ուտում, կարիշ հինել սենց տեսականի ենք դրել, չգտեմ ինչ ուտի, ինչ չի ուտի, էլի հիմնականում կարտոֆիլ, երկուած սուշի ավերցրել, որ սուշին փորձի, մակարոն, բրինձ ու ծովամթերք։ Համովա ուղակի մի քիչ քաղցրա, կարելի է կծու սոուս անել, նոր ուտել։ Չէ, այդ է հումա։ Հումա։ Հա։ Հա։ Հա։
Bravo! Bravo, bravo, asta. Mai este chestie ce facem? Cătă. Știi cui vrei să mă sărești șot hamove? Că avem isu cu tamar. Că să-i fiu tebe ce vrei să poți. Și-o tap sus, băi, că știați-a. Mă sărești șot hamove. Băi, ce tehci nu ne-am. Nu ne-am. Pare vorbim că cu ha, asuma a venit șot hamove. Piesă chiar, piesă ce chiar, băi. Când e șot asiru. Pastoren ես գովում էր են համով մսերը, որ դիկոն վերել էր, ես չէի տեսել, ինչպես միշտ շատ անուշադիր եմ։ Ես էլ էր շատ համով, շատ բարակ տավարի միսա պանգրի վրա, հավի մսի մասին խոսք չտար այս, շատ շատ համով էր, կա նաև ձուկ, ավացած միս, սրան չգիտեմ ինչի մսեր են, գնացի, դորդը թողեցի բարում, հեսա ռոբոտը կբերի, որ գայ շուրջի մոմերը, ավել ճիշտ մոմը։ Թողեցի ինդեղ տորթիկը, հեսա կբերեն։ Հեսա կմ տորթի է բերի Ich bin Chanda.
Արդեն 9 ամսա, իհարկե իդեալական կլիներ, եթե այս ժամին այսքան ուտելուց հետո մի քիչ քայլեինք, նոր գնայինք տուն, բայց ցավոք քայլելու ենք մինչև մեքենան մի երկու րոպե։ Ամեն հաշվի առնելով այն փաստը, որ գայ 6:07-ից Արթունը ու այդ ժամից շարժման մեջ է, ու չի քնել ընդհանրապես, բարձրացանք տուն, բայց ոչ պարկեց, ոչ հանգստացա, ոչ էլ քնեց այդ ընթացքում։ Մի խոսքով բոլորիդ մաղթում ենք օրվա հիանալի շարունակություն, ստեղից էլ չենք երևում ընդհանրապես։ Լավ մնացեք, սիրեք, եղեք սիրված, կանխավ շնորհակալություն բոլոր շնորհավորանքների ու մաղթանքների համար։ Ինչ ես ասում, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ահա։ Վերջ, մենք գնացինք տուն, լավ մնացեք, կհանդիպենք հավանաբար սեպտեմբեր 1-ին բլոգում, սեպտեմբերի 4-ին, բայց